Այսօր մենք կանդրադառնանք երկու պրոդուկտի։ Դրանք երկուսն էլ լրացուցիչ ամրություն են հաղորդում եղունգին, շնորհիվ նրանցում առկա մանրաթելային մասնիկներին։ Fiber Gel կառուցողական գել տարայում եւ Fiber Coat կառուցողական բազա սրվակում։ Ողջույն, ես Արմինեն եմ, Magnetic Հայաստանի ղեկավարը։ Այժմ գտնվում եմ Նիդեռլանդներում Magnetic-ի գլխավոր գրասենյակում։ Սա Magnetic Nail Design ստուդիան է։ Ինձ է միացել Magnetic-ի բրենդ մենեջեր Չերիսա Կլայնը։ Մենք Magnetic ենք եւ մենք միասին այսօր կցուցադրենք Fiber բազաները եւ Fiber գելերը, որոնք Magnetic Nail Design-ի գլխավոր գրասենյակի կողմից հայտարարված են ապրիլ ամսվա պրոդուկտ։ Եկեք սկսենք։ Մենք կսկսենք Fiber կոտերից, Fiber բազաներից, կառուցողական հիմք սրվակում։ Այս պրոդուկտով աշխատելը շատ հեշտ է։ Այն գերազանց ինքնահարթեցվում է, միևնույն ժամանակ մնալով տեղում եւ չարտահոսելով դեպի նրբամաշկը կամ մաշկի վրա։ Fiber կոտը շնորհիվ իր այս հատկությունների՝ լավ ամրեցնող եւ նաեւ հեշտ կառավարելի, օգտագործում է ամենատարբեր տեխնիկաներով։ Այժմ առաջի ցուցադրությունը մենք կցուցադրենք Fiber կոտով երեսապատում եւ French։ Հավելյալ կպչողունակություն ապահովելու համար եղունգը պատում ենք Gel Polish Bond ոչ թթվային պրայմերով, խուսափելով մաշկին դիպչելուց։ Այնուհետև Fiber բազայի քողարկող երանգի բարակ շերտով պատում ենք եղունգը։ Այս շերտը չենք պոլիմերիզացնում։ Վրձնի վրա վերցնում ենք գելի կաթիլ և թեթև սահող շարժումներով տարածում եղունգի վրա։ Fiber բազան ինքնահարթեցվում է շատ արագ, հնարավորություն տալով ստանալու կատարյալ հարթ մակերես։ Պոլիմերիզացնում ենք 60 վայրկյան։ Հեռացնում ենք կպչուն շերտը առանց մանրաթելի եղունգի անձեռնոցիկով և Prep and Wipe-ով։ Այժմ նկարելու ենք French, դրա համար օգտագործում ենք Magnetic-ի Nail Art-ի սպիտակ գծային գելը։ Այս գելը խիտ պիգմենտացված է և շատ հեշտ օգտագործման ժամանակ։ Օգտագործում ենք գելի թեք կտրվածքով վրձինը։ Այնուհետև շտկում ենք ժպիտի գծերը Nail Art-ի բարակ վրձնով։ Այս գործողությունը կատարում ենք երկու շերտով, յուրաքանչյուր շերտ պոլիմերիզացնում 60 վայրկյան։ Ավարտում ենք Supreme Finish հայելային փայլով top գելով։ Այն պարունակում է ուլտրամանուշակագույն ֆիլտր, որը կանխում է սպիտակ գույնի գունափոխմանը։ Supreme Finish-ի պոլիմերիզացիան 60 վայրկյան և ահա վերջնական արդյունքը։ Մենք ավելի հաճախ ենք հանդիպում բնական տեսքով եղունգ։ Այսպիսի եղունգները այժմ նորաձև են։ Իհարկե, բնական տեսքով եղունգներ կարելի է ստանալ նաև fiber բազաներով։ Հաջորդ ցուցադրության ժամանակ մենք կցուցադրենք բնական տեսքով եղունգները fiber բազայով։ Եկեք դիտենք։ Եղունգն արդեն նախապատրաստված է Gel Polish Bond Primer-ով։ Fiber բազայի թափանցիկ վարդագույնի բարակ շերտով պատում ենք եղունգը և այս շերտը չենք պոլիմերիզացնում։ Եղունգի ազատ եզրին Nail Art-ի բարակ վրձնով տեղադրում ենք Fiber բազայի կաթնային սպիտակ երանգը և Nail Art-ի բարակ վրձնի թեթև նուրբ շարժումներով այն միախառնում բնական եղունգի վրա, դեպի վեր, դեպի նրբամաշկի տարածքը։ Կրկնում ենք գործողությունը այնքան, մինչև գոհացնող արդյունքի ստանալը։ Պոլիմերիզացիան 60 վայրկյան։ Շարունակում ենք կառուցել եղունգը Fiber բազայի կաթնային վարդագույն երանգով։ Թեթև սահող շարժումներով այն տարածում ենք եղունգի վրա, նրբամաշկի տարածքից դեպի եղունգի ազատ եզրը։ Ինչպես տեսնում եք, այն շատ հեշտությամբ ինքնահարթեցվում է։ Դեռևս չենք պոլիմերիզացնում և կատարելության ենք հասցնում ծածկույթը Նեյլ արտի բարակ վրձնով։ Պոլիմերիզացիան 60 վայրկյան և ավարտում ենք կրկին Supreme Finish հայելային փայլով Top գելով, որի պոլիմերիզացիան 60 վայրկյան է։ Ահա, բնական տեսքով գեղեցիկ դասական եղունգներ։ Fiber Coat-ը, ինչպես տեսաք, հիանալի պրոդուկտ է։ Այն առկա է 5 երանգներով. թափանցիկ վարդագույն, կաթնային վարդագույն, կաթնային սպիտակ, ծայրահեղ սպիտակ և քողարկող երանգները։ Եկեք դիտենք։ Հաջորդ պրոդուկտը Fiber գելն է, ավելի ամուր գել։ Այն թույլ է տալիս ձեզ ստանալու ցանկացած ձևի և չափի եղունգներ։ Fiber գելը և Fiber բազան համադրելով միասին կարելի է ստանալ ամենատարբեր տեխնիկաները։ Այժմ մենք ձեզ կցուցադրենք Fiber բազայի և Fiber գելի համադրությամբ Baby Boom եղունգներ։ Baby Boom եղունգներ անվանում են այն եղունգները, որոնք ստացված են կաթնային սպիտակ, բնական սպիտակ և քողարկող գույների միախառնմամբ։ Եկեք դիտենք։ Եղունգը երկարացված է Fiber գելի թափանցիկով։ Պատում ենք եղունգը ոչ թթվային գել Polish Bond Primer-ով, հավելյալ կպչող ունակություն ապահովելու համար, ապա Fiber բազայի թափանցիկ վարդագույն երանգով, գելի վրձնով, շատ բարակ շերտով պատում ենք եղունգը և պոլիմերիզացնում 60 վայրկյան։ Եղունգի ազատ եզրին տեղադրում ենք Fiber Gel Ivory փղոսկրե երանգը։ Գելը տեղադրում ենք թեթև լողացող շարժումներով, առանց սեղմելու։ Detailer համար 3 Nail Art-ի վրձնի օգնությամբ նուրբ թեթև շարժումներով միախառնում ենք Ivory գելը բնական եղունգի հետ։ Անցումը փափուկ նուրբ դարձնելու համար օգտագործում ենք blush գելի քողարկող երանգը։ Այն տեղադրում ենք նրբամաշկի տարածքում և թեթև սահող շարժումներով, այնուհետև Nail Art-ի բարակ վրձնով միախառնում Ivory գելի հետ։ Ավարտում ենք Supreme Finish հայելային փայլով, top գելով։ Այս top գելի պոլիմերիզացիան 60 վայրկյանն է։ Այն չի խամրում, չի ճաքում, պահում է իր կատարյալ փայլը մինչև հաջորդ մատնահարդարում և ահա վերջնական արդյունքը՝ Baby Boom եղունգներ։ Magnetic Nail Design-ի գլխավոր գրասենյակը Fiber գելերը և Fiber բազաները հայտարարել է ապրիլ ամսվա պրոդուկտ, ինչը նշանակում է, որ ամբողջ ապրիլ ամսվա ընթացքում կարող եք գնել Fiber բազաներ և Fiber գելեր 20% զեղչով, այցելելով Անդրանիկի 1/2 հասցեում գտնվող մեր խանութ սրահ կամ պատվիրել առցանց մեր բջջային հավելվածի միջոցով magnetic.am, առաքումն անվճար է։ Ցանկանում եք սկսել համագործակցություն կամ դառնալ Magnetic-ի ներկայացուցիչը ձեր մարզերում, կապնվեք մեզ հետ։ Անցյալ տարի մենք ավելացրեցինք Fiber գելերի հավաքածուն նոր գեղեցիկ գույներով։ Դրանք լիովին համընկնում են blush տեսականու հետ։ Ամփոփելով Fiber գելի հատկությունները, Նշենք, որ Fiber գելը շատ ամուր է շնորհիվ իր մեջ պարունակող մանրաթելային մասնիկների, եւ այն կատարյալ ինքնահարթեցվում է միևնույն ժամանակ մնալով տեղում եւ չհոսելով նրբամաշկի տակ։ Այս երկու հատկությունը Fiber գելին դարձնում են կատարյալ Shape It վերին կաղապարներով աշխատանքի ժամանակ։ Հաջորդ ցուցադրությունով մենք ցույց կտանք արագ, հեշտ baby boom եղունգներ, օգտագործելով Fiber գել եւ Shape It կաղապարներ, վերին կաղապարները։ Եղունգը նախապատրաստված է, կիրառել ենք գել Polish Bond ոչ թթվային պրայմեր։ Եղունգը պատում ենք fiber բազայի բարակ շերտով, քողարկող fiber բազայի բարակ շերտով եւ պոլիմերիզացնում 60 վայրկյան։ Այնուհետև fiber գելի ivory երանգով պատում ենք Shape It վերին կաղապարը։ Կատարում ենք այս գործողությունը մագնետիկի օվալաձև պրեմիում վրձինի օգնությամբ։ Shape It վերին կաղապարը տեղադրում ենք եղունգի վրա, այն մոտ 10 վայրկյան պոլիմերիզացնում Shape It կաղապարի համար նախատեսված լամպով, այնուհետև 60 վայրկյան Twin Light լամպով։ Եղունգը պատրաստ է։ Հեռացնում ենք կպչուն շերտը եւ սկսում խարտել եւ շտկել եղունգի ձևը։ Դա կատարում ենք հատուկ բումերանգ հիգիենիկ խարտոցի միջոցով։ Խարտոցի խոշորությունը 170 գրիտ է։ Եղունգի ձևը շտկելուց հետո էլեկտրական խարտոցի shaper գլխիկի օգնությամբ հեռացնում ենք ավելորդ պրոդուկտը անցման կետից։ Անհրաժեշտության դեպքում հեռացնում ենք ավելորդ պրոդուկտը նաև եղունգի տակից։ 170 գրիտ խոշորությամբ հիգիենիկ բաֆով ավարտում ենք եղունգի խարտման պրոցեսը։ Այս բաֆը հեռացնում է խարտոցի թողած քերծվածքները։ Հեռացնում ենք փոշին եւ ավարտում Supreme Finish հայելային փայլով top գելով, որի պոլիմերիզացիան 60 վայրկյան է։ Ահա, կատարյալ baby boom շատ արագ եւ շատ հեշտ։ Մենք բոլորս սիրում ենք Fiber գելը։ Այն տալիս է մատնահարդարին հնարավորություն ստանալու ամենատարբեր ձևերի եւ չափերի եղունգներ։ Եկեք դիտենք Fiber գելերի տեսակները։ Ինչպես տեսանք, Fiber գելը կատարյալ պրոդուկտ է մատնահարդարման սրահներում աշխատանքը հեշտացնելու եւ արագացնելու համար։ Իսկ եթե դուք չեք ցանկանում կրել արհեստական եղունգներ, բայց ցանկանում եք աշխատել Fiber գելով, եթե ձեր հաճախորդը չի ցանկանում կրել արհեստական եղունգներ, իսկ դուք նախընտրում եք աշխատել Fiber գելով։ Դա նույնպես հնարավոր է։ Դիտենք հաջորդ ցուցադրումը, որտեղ կցուցադրենք կարճ սալոնային եղունգներ Fiber գելով։ Prep and Wipe-ով եղունգից հեռացրել ենք խոնավությունը եւ յուղազրկել ենք եղունգը։ Հավելյալ կպչողունակության համար կիրառում ենք գել Polish Bond ոչ թթվային պրայմերը։ Եղունգը պատում ենք Fiber գելի կաթնային երանգով, բարակ շերտով եւ պոլիմերիզացնում 30 վայրկյան։ Գելի օվալաձև պրեմիում վրձնով կառուցում ենք եղունգը երկրորդ շերտով։ Թեթև լողացող շարժումներով, առանց սեղմելու և ճնշում գործադրելու վրձնի վրա, տարածում ենք գելը նրբամաշկի տարածքից դեպի եղունգի ազատ ծայրը։ Այս գելի հետ աշխատանքը իսկապես հաճույք է։ Տեսեք, թե ինչ հեշտ է ինքնահարթեցվում, միևնույն ժամանակ մնալով տեղում և չհոսելով նրբամաշկի տարածք։ Եվ եղունգը պատրաստ է, կարելի է ասել։ Մի Մի փոքր ժամանակ ենք տալիս նրա, որպեսզի այն լիովին հարթեցվի։ Եվ պոլիմերիզացնում 60 վայրկյան։ Ավարտում ենք կրկին Supreme Finish հայելային փայլով թոփ գելով, որի պոլիմերիզացիան 60 վայրկյան է։ Եվ ահա կարճ սալոնային եղունգներ Fiber գելով, դասական և բնական։ Magnetic Nail Design-ի գլխավոր գրասենյակը Fiber գելերը և Fiber բազաները հայտարարել է ապրիլ ամսվա պրոդուկտ, ինչը նշանակում է, որ ամբողջ ապրիլ ամսվա ընթացքում կարող եք գնել Fiber բազաներ և Fiber գելեր 20% զեղչով, այցելելով Անդրանիկի 1/2 հասցեում գտնվող մեր խանութ սրահ կամ պատվիրել առցանց մեր բջջային հավելվածի միջոցով magnetic.am, առաքումն անվճար է։ Ցանկանում եք սկսել համագործակցություն կամ դառնալ Magnetic-ի ներկայացուցիչը ձեր մարզերում, կապնվեք մեզ հետ։ Այսօր այսքանը, հույսով եմ վայելեցիք ապրիլ ամսվա պրոդուկտներ հայտարարված Fiber գելի և Fiber բազայի ցուցադրությունները։ Կհանդիպենք հաջորդ ամիս, որտեղ կներկայացնենք Magnetic-ի թոփ գելերը։ Մենք Magnetic ենք, իսկ դուք։